Ստուգացում եմ սկսել, այնտեղ որտեղ ես էի մեծանում, ընդունված չէր ինձ բաներից հրաժարվել։ Իվեն եթե ստաղանում են, ուրիշ ես անում, ուրեմն լավը չես, ուրեմն ուրիշ ես։ Այն ժամանակ չէի մտածում, որ եթե մարդ գաղափարները կմոռացվեն ու կանցնեն, մեծանալու հետ ավելի ծանր բաների անցանք։ Ես էլ էի ուզում տարբերվել, իսկ երբ տարբերվեցի, արդեն ուշ էր, շատ ուշ էր։ Չէ, արի, դու պետք է գաս իմ հետ։ Ավ, լավ էլի մնանք ստեղով, խնդրում եմ։ Չէ, արի։ Կարգապահության հրեշտակներն են եկել։ Սուս մնա։ Մի քո տերեղի ջենին, ես մայն կտանեմ։ Չէ, ինձ տերինը պետք չի։ Ասնես զանգի։ Լավ։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Հավաքվի մի հատ ու քեզ նորմալ պահի։ Քանի դու մեր բենդում ես, չես կարա ինչ ուզես անես, մեր բասիստը չի կարա կործանվի։ Հավաքվի մի հատ, այդ ակտոսներն էլ հանի։ Ես չեմ ուզում տուն գնամ։ Չէ, Մայր, չէ, դու չգիտես ինչ ես ուզում, գնում ենք տուն։ Ավ, չես հասկանում, այս չէ չեմ ուզում գնամ։ Ընդհանրապես ինչի ես սենց վերաբերվում, ես քեզ ինչ եմ արել։ Դու ինձ ոչ մի բան չես արել, դու քեզ ես մենակ անում, Մայա։ Այդ քեզ ընդհանրապես չի վերաբերում։ Մայր, քեզ ուղարկել եմ, որ դու իմ հետ նվագ ես, իմ հետ լինես, բայց դու ինչ օրի ես ասել։ Ես նոր եմ հասկանում, թե ես ով եմ, գիտես, նոր եմ հասկանում, ինչ եմ ուզում, ինչի եմ ուզում, ինչ եմ անում։ Չէ, չէ, երևի մի հազար անգամ, եթե լսած չլինեի այս տեքստը, կհավատայի քեզ, բայց չէ։ Ավ, գիտես, ես նոր եմ հասկանում, ինչքան դժբախտ եմ, ինչքան տխուր է իմ կյանքը։ Ու գիտես, ինչ եմ հասկացել, ինքան տխուր է, որ ես չեմ ուզում տուն գնալ, որովհետև մերոնք ինձ երբեք էլ չեն սիրել։ Չէ, չէ, տենց մի ասա, հենց էտա միակ տեղը, որ քեզ իրոք սիրում են, էտի քոտումն ա։ Ու դու էլ ինձ չես սիրում, ու չես հասկանում։ Չէ, չկա տենց բան, ես քեզ շատ սիրում եմ ու ուզում եմ, որ դու ինձ հավատաս ու անես տենց, որ ես քեզ ասում եմ, լավ։ Չես հասկանում, ես չեմ կարա գնամ տուն ու չեմ ուզում գնամ տուն։ Քո տան իմաստը խոսել, դու իրոք չես հասկանում ինձ, ես քո համար եմ ասում։ Եթե ես հիմա գնամ տուն, մերոնք ինձ կսպանեն, հասկանում ես, այդքան ես չեմ կարա, ինձ թող ես փողոցում կլինի։ Լավ, ճիշտ ես ասում, տուն գնալը պետք չի, նոր հասցե գնենք, էլի։ Նայ գրխիտ վրա չընգնես։ Մտածում ես լավ բան ես անում, հա։ Հա, մտածում ես մարդ ես փրկում կործանումից։ Չէ, դու ընդամենը գիտես ինչ ես անում, քո ճղճիմ գոյությունն ես արդարացնում դրանով։ Չգիտեմ, չեմ հասկանում ինչ ես ասում, բայց հաստատ լեզվիդ ես տալի։ Պետք չի քո օգնությունը եղավ։ Քեզ պետք է իմ օգնությունը ու շատ է պետք, ու դու այդ չես հասկանում։ Ինչ մեծ կարծիք ունես քո մասին։ Լսի, ես որ չլինեի, եթե հիմարները այն օրը քեզ կսպանեին, հասկանում ես։ Ես քեզանից օգնություն չէի խնդրել, եղա։ Հա, չէի խնդրել, բա ինչ էր այն բանը։ Ինչը, համբույրը։ Հա, դա ընդամենը խաղ էր, կատակ էր, մոռացի։ Այսինքն, լսի, հեռու մնա ինձանից, էլի։ Ուղղակի հեռու մնա, գնա դու ինքդ քեզ փրկի։
Հիմա ինչ, ինձ պատասխանատվությանը ենթարկելու։ Ինչ ես խոսում, Կիմա։ Հաբաց իմ մեղքը որն է, այդ խաղալիքի փոխարեն կարեր ցանկացած ուրիշ խաղալիք լինել։ Այդ երեխան խաղացել է այդ խաղալիքով, բացվել է ու միջից թմրանյութ են հանել, դու հասկանում ես դա ինչ է։ Հաբաց ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Կիմա քո խաղալիքն է։ Հասկացա, բայց իմ մեղքը որն է։ Ինչ ես խոսում, Կիմա։ Այդ խանութում ո՞նց է հայտնվել այդ խաղալիքը։ Գնելը էր վերցրել, ինչ որ խանութ էր տարել, որ վաճառեին։ Գնելը։ Հա, այս անգամ գնելը էր զբաղվում վաճառքով։ Հիմա քանի՞ հատ խաղալիք ես պատրաստել։ Հա, պապ, ուսքը գնաց չեք, ինչ է եղել։ Հետաքրքիր, դու ինչ ես այդ ժամին գնաց, երբ էր ես քան շուտ պարկել։ Հիմա էի շատ իմանամ, ուղղակի քնած էի, ո՞նց եք։ Տղես, խնդրում եմ, կասես ընկերոջդ խանութ քանի խաղալիք ենք տարել։ Նստի խոսալու բան կա։ Ավելի պապ, հավես չունեմ, թող հետո էլի։ Գնել։ Գնել ջան, շատ լուրջ ջան, խնդրում եմ, հորդ հետ խոսի, հա։ Ինչ արա, գնել ովքեր են այդ մարդիկ, որոնց խանութ այդ խաղալիքներն ես տարել մամայիդ պատրաստած։ Պապ, ին ընկերս էր, իրանց ընտանեկան խանութն է, հետո խոսացել եմ տարել։ Ուզում ասեմ, դրանք վստահելի մարդիկ են։ Ժողովուրդ, ինչ կա երել։ Գնել, տես, գնորդ խաղալիքի միջից թմրանյութ ա գտել։ Ո՞նց թմրանյութ։ Հա։ Մամ, քո սարկած խաղալիքը։ Հա, հա, գնել, հա։ Ո՞նց կարա տես բան լինի, պապ։ Դսի տղես, այդ քո ընկերը որ կա։ Հա։ Ինչ տեսակի տղա է։ Հնարավոր է, որ ինքը թմրանյութի վաճառքով զբաղվի։ Եսին, պապ։ Չես հասկանում եմ, ընկերը դա չես ուզենա վատ բան ասես։ Բայց հարցը շատ լուրջ է, երեխա է գտել այդ թմրանյութը ու շատ հնարավոր է տաներ բերանը։ Պապ, դե, այդ ընկերոջս հետ շատ շուտ վանից չեմ շփվել, ու հիմա դենց առանձնապես իրանից տեղ եկ չեմ ու չգիտեմ էլ ինչով ա զբաղվում։ Սենց քեզ ասեմ, ամեն ինչ էլ կարա լինի։ Ես գնալքին եմ, հա, արդեն։ Հա։ Պապ, մամա գիտես ինչն ա կասկածելի, որ այդ տղեն խաղալիք ծախելուց առանձնապես շարչում էր, կարելի ասել ինձ լավություն էր անում, որ վերցնում էր։ Հիմա այդ եմ ուզում հասկանամ, այդ լավություն էր, թե ինչ-որ ուրիշ բան։ Գնա, գնա քնի, հետո կխոսենք։ Ավետես ինչ ա կատարվում։ Ամեն ինչ կարգին ա։ Ես գնամ բարկեմ։ Ավետ, Ավետես ինչ ա այս աղջկա վիճակը։ Մամ, ամեն ինչ կարգին ա, կխոսանք էլի հետո։ Ուզում ես ասես, սա իրա նորմալ վիճակն ա։ Մամ, ասեցի կխոսանք։ Մամ, ընդհանրը մի փոքր խմել էր։ Հա, երեխեքով տեղ էին գնացել ու ես ինչ իմ անեի, որ մի բաժակ գարեջրից կարա տենց հարբի։ Դա թող իրա ծնողներին բազատրի, այստեղ ինչ գործ ունի։ Համ իրա ծնողները շատ խիստ են ու… Ով, որ ես խիստ չեմ եղել քո հանդեպ, ուրեմն հիմ գլխին պիտի ջարդվի։ Մամ, դու ինձ միշտ հասկացել ես, խնդրում, թող այսօր մնա, վաղը էլի կգնա։ Լավ, բայց սա վերջին անգամը։ Հա։ Մամ, բայց այդ խնդրանք է ունեմ, պետք ա զանգես մայր ծնողներին ու ասես որստեղ։ Դու ինձ ձեռք ես առնում, տղա ջան։ Մի կերպ հարմարվեցի նրան, որ այս աղջիկը մնա այստեղ, հիմա պիտի զանգեմ ծնողներին։ Հա, ուղղակի զանգես, ասես, որ երեխեքով եկել էինք ստեղ ու որոշեցին, որ ստեղ գիշեր ենք, այդքան բան։ Չէ, շատ բան չեմ ուզում։ Չէ։ Մամ, խնդրում եմ, եթե դու դա չանես, ստիպված են լինելու անել դա ես ու խնդիրներ կարան առաջանալ։ Խնդրում եմ։
Ավետ, դու սկսել ես ինձ ցավ պատճառել։ Հասկանում եմ, մամ, կներես, բայց խնդրում եմ։ Ես դա կանեմ, բայց մի պայմանը։ Ասա, լսում եմ։ Որ դու էլ երբեք չես շփվի ես աղջիկա հետ։ Ինչ։ Չէ, դա ինչ կապ ունի, չէ։ Չի քննարկվում։ Եթե ուզում ես, որ զանգեմ, ուրեմն ընդունի այդ պայմանը։ Լավ, համաձայն, լավ, դեզ զանգի։ Ինչի մայ, ինչի ես ես ամեջնանում։ Ավետ։ Թող գիշերը մնա այստեղ, առավոտը շուտ կտանես տուն։ Ապրես շատ, ապրես։ Ու դա թող լինի ձեր վերջին շփումը։ Ման, բայց ախր… Վերջ մենք պայմանավորվել ենք, բարի գիշեր։ Լավ էլի։ Գիտես հիմա սիրտս ինչ ուզեց, անտառի կերասի մուրաբան, սառնարանում կա, որ խնդրեմ կբերես։ Առանց խնդրեմ, մամ ջան։ Մամ, բայց ինչ մտքերով ես, որ այդ խաղալիքների համար, հա։ Դե հա, հերդ ասում ա, որ էլ չպիտի սարքեմ։ Խի։ Դե իրա հետաքննությանը խանգարում ա։ Մամ, ասենք մենք Էրիկ չի ամբողջ կյանքում իր ամոտ երկրորդ պլանում եղանք, ու մեր հազիվ միած բաղամունք ես գտել, պիտի խանգարի քեզ։ Չգիտը։ Հան, մամ ջան։ Չես ուտում։ Թեյի մեջ էլ ա շատ համով։ Նա, մամ ջան, ապես։ Ես թվում է, որ դու պարտադիր պիտի շարունակես այդ գործը։ Չի գիտեմ գնել ջան։ Մամ ջան, պապան ընդհանրապես այդ գործում ոչ քեզ օգնել է, ոչ էլ կոնե փորձել է ինչ-որ բանով ոգեշնչի, ու հիմա ինքը իրավունք չունի քեզ ասի դրանով մի զբաղվի։ Լավ։ Հա, որ։ Հա, բա ո՞նց։ Հիմա ես ուրաբան ուտում ենք, ու հելնումունք սկսում ենք խաղալիքներ սարքել, լավ, ինձ էլ կլսնես։ Շատ համով է։ Ստեղծել եմ, որ հարմար լինի էլի ուտել եմ։ Սենց ավելի համը։ Իր կարող ա բան է դու։ Ինչի։ Դե տենց ավելի ճիշտ է էլի։
Ինձ դասիրակելու համար արդեն ուշ է։ Դե ես դա չեմ կարծում։ Իմ համար մեկ է։ Բա հետո։ Ինչ հետո։ Ասենք ես անկապ բան եք երանք, հետո ինչ է լինելու։ Ես անկապա։ Դե ինձ չի մանկատարն ուտելիքներից շատ լավն է։ Երանք պրծանք, հետո ինչ ենք անելու։ Դե ես գնում եմ աշխատանքի, դու զբաղմունք չունես։ Իմ զբաղմունքը ես տան մեջ չի։ Լավ, դու շարունակի ուտել, ես էլ ես ուշանում եմ։ Բա ես ինչ անեմ։ Այ Ռոբ, ես հասկանում եմ, որ ես լավագույն տարբերակը չի քեզ համար, որովհետև դու զրկվել ես ազատությունից, այդ ես հասկանում եմ, բայց դու կարող ես այս օգտվել այս հնարավորությունից, համ էլ կարող ես դուրս գալ փողոց ու զբաղվել նրանով, ինչ որ զբաղվում ես բռնվելուց առաջ։ Աշկից տենց էլ անում։ Բայց դու ընտրություն ունես, գիտես, դու կարող ես օգտվել այս հնարավորությունից։ Տես, ընտրության հնարավորություն ունես, ես ուշ եմ գալու, կգամ իրար հետ կճաշենք, հմ? Լավ էլ ինչի չի ստացվում։ Ինչ ես անում, տիր։ Նոտ կվերցնես, հաշված խնդրում համար ես անում։ Ես ինչ փողա, բայց… Որ ասեմ, ձմեր պապնա բերել կհավատաս։ Հայկոյի հիվանդանոցի փողերն է, ուղղակի չեմ կարողանում հաշվան։ Ինչքան պետք է լինի։ Կոնկրետ թիվ չգիտեմ, բայց մոտավորապես 450, 400։ Բարդ է հաշվել, չեմ հասկանում։ Դե որ ամեն անգամ հաշվելուս տարբեր թիվ եմ ստանում, ուրեմն հա այդքան էլ հեշտ չի։ Մոտավորապես 370,000 դրամ։ Դա շատ լավ է։ Կհերիքի։ Նա ինձ թվում է կհերիքի ու Բայկոյին էլ մի երկու շոր կկարողանանք առնել։ Աշխարհյանն էլ լավ ախպերն ես։ Լավ, վերջացրու։ Ստանում ընդեղ դնամ։ Բայց ինչի։ Դե որովհետև եթե մնամ մոտս, հաստատ կորցնելու եմ։ Ուզես քեզ ինչ-որ բան սարքեմ, մտես։ Չէ, Սոն, ապրես, գնամ արդեն ուշանում, երեխեքին դասի կտանես։ Բայց ես չեմ կարա դասի գնամ։ Ինչ ես անում, Կիմա։ Ես քեզ բան ասեցի, դու քո խաղալիքներն ես սարքում։ Ես քեզ ոչ մի բանով չեմ խանգարում։ Դու չես հասկանում իրավիճակի լրջությունը։ Հիմա ինձ բաժնում բացատրություն են սպասում, թե ոնց եղավ, որ կնոջդ սարկած խաղալիքների միջից թմրանյութ անեցինք։ Ինձ դա չի հետաքրքրում, ով ասես կարր դրած լիներ մեջը։ Հիմա դու լավ չես հասկանում, դադարեցու գոնե ժամանակավոր։ Չէ։ Լավ սարկի, բայց տնից դուրս մի հանի։ Չէ, ավակ, ես էս սարկում եմ վաճառելու համար։ Հիմա ինձ դու… Չէ, հեռու գնա։ Ասում եմ ինձ դու… Հեռու գնա, ասում եմ։ Ես իմ զբաղմունքն է, ես իմ ստեղծագործությունն է, ես այն է, ինչ որ դու տարիներով ինձ չես տվել, ու հիմա երբ որ ես ինչ որ բան եմ գտել, ինչ որ հետաքրքրություն եմ գտել ինձ համար, այդ էլ ես ուզում ինձ դիս տալ։ Հիմա միացրու ու փորձի հասկանաս։ Չեմ հասկանում, ավակ, ոչ մի բան չեմ հասկանում։ Դու տարիներով մեզ, ինձ ու ընտանիքիդ քո գործերից հեռու ես պահել, հիմա ինչ որ հետաքրքրություն եմ գտել, այդ էլ ես ուզում ինձ դիս տալ։ Չեմ հասկանում։ Չես հասկանում, թե չես ուզում հասկանաս։ Ավեկ ջան, ես իհարկե այդպես էլ չհասկացա, թե ոնց եղավ, որ Մայան գիշերեց ձեր տանը։ Մենդով էինք հավաքվել ու ուշեր առաջարկեցի, որ մնան ու չմերժեցին։ Բա Մայան։ Դե չէ, դե Մայան սկզբից չեմ ուչում արեց, բայց համոզեցինք, համառ ենք։
Բայց դժվար չէր լինի, չէ՞, որ Մայան զանգեր, ոչ թե քո մաման։ Մամայի համար ընդհանրապես դժվար չի եղել, հանգիստ եղեք։ Հա, ամեն ինչ տարբերություն։ Ո՞նց է ինչ տարբերություն։ Իրականում Տիկին Վիկա, մենք ուղղակի հասկանում ենք, որ եթե Մայան զանգեր, դուք հաստատ կմերժեիք, իսկ մաման փոքր վստահություն կներշնչեր ձեզ։ Այս նորմալ չի։ Մաման, գլուխը ցավում է, էլի հետո։ Էս վերջերս քո գլուխը ինչ-որ շատ-շատ է ցավում։ Ավետ ջան, իհարկե շնորհակալություն, ես Մայիսին կասեմ, որ դու նորմալ հասցրել ես տուն։ Նստի սուրճ կխմենք։ Չէ, էլի։ Նստի սուրճ կխմենք։ Ես կխմեմ։ Սպասի։ Ես չգիտեմ ինչ ասեմ։ Չգիտեմ ինչ ասեմ, ոչ թե նրա համար, որ բան չկա ասելու, այլ ուղղակի հասկանում եմ, որ ինչ էլ ասեմ, դու չես ընդունի ու հատկապես չես հասկանա։ Գնամ ես։ Խնդրում եմ, սպասի, ինձ մենակ մի թե կլինի։ Եթե այդքան վախենում ես մենակ մնալուց, մի արա նենց բաներ, որի պատճառով կարաս մենակ մնաս։ Հաջողություն։ Ինձ սպասում եմ, էլ եպտեքին միքենելի։ Մարդիկ հրավիրվել են եւ հարցականվել։ Ինչ եք ուզում այդ մարդկանց։ Ես չեմ հավատում դրանց ոչ մի խոսքին։ Դե էլի կհարցականենք, բայց ինձ չի թվում, որ որևէ բան կփոխվի։ Ես տեսել եմ այդ մարդկանց, խոսել եմ հետները, վստահ եմ կապ չունեն ծառայությունների հետ։ Այսինքն կինը սա ու տղես։ Ոչ ոք չի կասկածում, ոչ կիմային, ոչ էլ գնելին։ Բա ի՞նչ եք ակնարկում։ Թե կարծում եք ոչ մի բան չեմ հասկանում։ Պարոն մայոր, այդ մարդիկ այսքան ժամանակ պետության հարկերից չեն խուսափել։ Ու նրանց հետ կապված որևէ բան չունենք, որ կարող ենք անել։ Ու լրիվ տրամաբանությունից դուրս է, ինչի պիտի վաճառվի։ Խաղալիք, որի մեջ թմրանյութ կա։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Այդ խաղալիքը կինս է պատրաստել, տղես էլ տվել է խանութ։ Եթե այդ մարդկանց այդ հեշտ ու հանգիստ հավատում եք, ուրեմն կասկածի տակ եք դնում տղուս ու կնոջս։ Նորից եմ կրկնում, ավակ, ոչ ոք չի կասկածում, ոչ քո կնոջը, ոչ էլ տղային։ Հազար ու մի տարբերակ կա, որ այդ թմրանյութը կարող էր հայտնվել խաղալիքի մեջ։ Օրինակ ո՞նց։ Դե ասենք, այդ կինու այդ տղամարդը, որ վերցրել են այդ խաղալիքը, կարող է իրանք են դրել թմրանյութը։ Երեխան էլ բացել է, տեսել է։ Դե ամենակասկածելին էնա, որ այդ խանութում տեսախցիկները որևէ բան չէին ֆիքսել։ Այսինքն կան, բայց չեն աշխատում։ Դե արդեն աշխատում են։ Ու սրա մասին ոչ ոք ոչ մի բան չպետք է իմանա։ Ինչի՞։ Դե որովհետև եթե մենք բացառում ենք խանութի տերերին, նշանակում է մի երրորդ անձ կա։ Այդ մարդը կշարունակի իր գործը, ու այդ մեզ համար շատ լավ է։ Մենք էլ իրան կվերցնենք։ Ես զանգ կտամ։ Սպասեք երեխեք։ Հա, ես ձեզ։ Ապրես։ Ապրես պետք է Տիրանին ասես, նեն չի Սոնան աշխատում։ Խնդրեմ, Հայկո։ Իսկ դու քեզ խելոք պահի։ Երբեք վերջացնում, ես այսօր շատ դաս ունեմ։ Ես էլ։ Չգիտեմ, ես կվերջացնեմ, կգնամ, դու կգաք, չէ՞։ Քեզ թվում առանց քեզ ոչ մի բան չենք կարող անենք։ Ես մենակ էլ կգնամ։ Նենց որ ինչ ուզում ես արա, Հայկո, արի գնենք։ Պակա։ Պակա։ Երեխեքը մտան դասի։ Կարոտել էի քեզ։ Կարսին, քեզ այնում։ Դե լավ, ուրեմն բարի գնանք սրճարան։ Մամա, թափողացում ենք, համ էլ պետք չի գնալ սրճարան։ Ոչ այգի ես գալիս, հետո Սոնա, ոչ էլ սրճարան, բա ուր գնանք։ Դե ամենտեղ մի ծանոթ կարող է տեսնի։ Հա, բա ուր գնանք, որտեղ հանդիպենք։ Արի ես։
Գնել, աղբորպես մի բան տուվելի խնդրում եմ։ Արա քեզ քանի անգամ կրկնեմ, որ չկամ։ Բա ես ինչ ա։ Ես իմը չէ, Իրանն ա, ես կապչում եմ։ Գոնե գործ տուվելի, քյու արդ ու տարածեմ, կանալ տու աշխատաստը, մի բան տուվելի խնդրում եմ։ Արա ինձ հիմա կորիս տեղ, ես քանի մի հատ բերնիչ չեմ տվել։ Բայց դու ես բերել ես գործին ինձ։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, արա։ Ոնց որ բերել եմ, հիմա տենց էլ ռադ եմ անելու։ Եղավ, դե հիմա փախի ստեղից ու կմոռանաս տեղի մասին։ Սանասումների հետ մարդավարի խոսում ես չեն հասկանում։ Այսինքն աշխատող է եղել։ Հիմա ավելի շատ զոմբի է, չտեսար ոնց էր խոսում։ Բայց ասաց, որ դու ես իրան բերել ես գործին։ Հետո։ Դե մի բան տայր, կմեռներ։ Աշվինքը արդեն մեռած ա։ Ոնց ես խոսում գնել մարդ ամեն դեպքում։ Իրան, եթե ինձ մնար դրա նման, նրա մարդկանց դասին չէին պատկանի։ Ավելի շուտ իրանք չորքոտանիների հետ նույն դասի մեջ կլինեին։ Բայց ափսոս, որ իմ ձեռը չի։ Այս ապրանքդ, եկալ գնա։ Ամեկել, ես քեզ խաղալիք տվել էի։ Ինչ խաղալիք։ Լավ, հեչ կապ չունի, մոռացի։ Ինչ։ Այս Գագի սիրած երգներ։ Հա։ Հիշում եմ։ Այս ժամանակ որ ինչ-որ մի բան սխալ էր գնում, ես էինք լսում։ Հա, ու խմում էինք։ Ու։ Բայց ինչ էինք խմում։ Ես թվում ա, որ մոռանայինք մեր դատարկ դալիչները, ինչ-որ անհաջող ձայնագրությունները կամ կիսատ տողած սերերը, չգիտեմ։ Ահո, գիտես ինչ էր հետաքրքիր, որ ստացվում էր, օգնում էր։ Հա, օգնում էր, բայց հիմա էլ չէ, հիմա էլ չի օգնում, որովհետև մենք չենք կարա մոռանանք էլ, չենք կարա մոռանանք, որ Գագը չկա, որ Մայան ու Ջենին հետ նույն ճանապարհով են գնում։ Իսկ մենք ստեղ էշ-էշ նստած խոսում ենք, որ չենք հասկանում, որ մեր խնդիրները հիմա ավելի մեծ ա, քան առաջ։ Դու գիտես ես ոնց եմ ճղվում էստեղից, որ ամեն ինչ անեմ ու Մայային հետ պահեմ դրանից։ Երեք մեր տունն ա մնացել։ Հա, դե հո չէի թողելու այդ վիճակով գնար տուն, կտայինքը սպանեին։ Երանի ես էլ Ջենիին կարողանայի տանեի մեր տուն։ Ինչ? Ինչ ասացիր? Ջենին։ Ի։ Սկաղը սիրարվել ես։ Չէ։ Չէ, լավ, ճիշտ ասա։ Չէ, ոչ մի սիրարվել։ Լուր ասացի, ոչ մի սիրարվել։ Մայան այսօր գալու է, թե չէ։ Չէ, չի գալու։ Ինչի՞։ Մի ոչ ժամանակ չի գա։ Ինչի՞։ Ինչև հասկանամ, ոնց եմ մամայս հետ լեզու գտնում։ Մամատ ինչ կապ ունի։ Բարի ուր աղբերդ։ Գիտեր, չէ արա։ Դու էր չէ դրեմ մեջ արա։ Ես վել ես մի հատ թողըլը։ Հարցիս պատասխանի, դու չէ դրեմ մեջ արա։ Ապեր քեզ ինչ եղավ, թող ասում է։ Արա տասատ խաղալիք պտի ներ մեջ արա։ Խեր 11-ատ։ Լավ թողըլը, թող։ Գլխների սարկում, մեծ արա։ Ապեր թողըլը, ինչ ես խոսում։ Ապեր քողըղը լրիվ է թափել։ Դու ո՞նց ես պատկերացնում ես տենց գործանեի։ Դու խաբար չես, որ երես ոստիկան ա։ Ոստիկան։ Հա։ Ու ասեմ, որ այդ գործով ինքն ա զբաղվում։ Ո՞նց ես պիտի նարկոտիկով զբաղվի։ Խանութը առավոտվանից չի աշխատում։ Ոստիկանությունը եկել է մտել է սաղ ինչքան ապրանք կա ստուգել է։ Ո՞նց։ Էլի բան են գտել։ Դե ուրեմն հանգիստ եղի, լավ կլինի սա։ Ու ընդհանրապես ապրե, դու կուշադիր եղել եք խանութին։ Հիմա կարող են ինչ-որ մեկը օրվա մեջ մտել է
Իվան դրել հելել է։ Չգիտեմ, ամեն օր 100 հոգի մտնում դուս է գալի։ Ինչ ձեռ ես առնում։ Կամերաները չեք նայ։ Դե հորս ասում է էլի այդ կամերաները միացրու։ Չլսավ, ասում է դեպի մեր թաղերում այդպես բաներ չի կատարվում։ Դնել միասա։ Ախր հետաքրքիր տղա ես էլի։ Դի կամերա չեք միացրել։ Հիմա հաստատ ինչ որ մեկը ապրանքը բերել դրել է, որ հետինը գա վեկալի, այն էլ լրիվ ուրիշ մարդ է վեկալի։ Հա։ Մտածում ես։ Չէ, չեմ մտածում։ Վստահ եմ, որ տենց է։ Ուրիշ տարբերակ չէր կարա լիներ։ Բայց դու մի անհանգստացի։ Նա ինչ ես անում։ Ոստիկանությունը որ գալիս է, դու իրանց հենց տենց էլ ներկայացրու։ Ասա որ տենց է եղել էլի, այդ պատմությունը պատմի, դե որ հանգիստ թողեն, դուք էլ ձեր գործը անեք էլի։ Հա։ Երևի։ Հանգիստ էլի։ Գնացի ապրես։ Չեմ հասկանում, վախնում ես հետս գաս այգիի կամ մանգալու, բայց ծերտում ես կանչում։ Դե մեզ ցանկացած տեղ կարող է ինչ-որ մեկը տեսնի, բայց տանը մարդ չկա հիմա։ Իսկ շենքում։ Շենքում ինձ չի որ մեզ գիտեն, համարյա չեմ ճանաչում։ Տիրանն էլ ուշա գալու է, սոր իսկ երեխեքը գալուց առաջ զանգելու են։ Ավելի լավ։ Դե ի՞նչ ես կանգնել, արի գնա քաց ուտենք։ Արման, ես էլի նույն գործին ես։ Ոնց որ դու էլ։ Բարի օր։ Ասում եմ, ես գոնե մարդկանց այդ թմրյան նյութի վրա չեմ նստացնում։ Հա, բայց դու էլ տեղն ես ցույց տալիս։ Չէ, դրա հետ ես արդեն հետո կապ չունեմ։ Լավ, հերքը քեզ արդարացնես շատ սխալ կերպով։ Հայկոյի համար փող հետ գցում ես։ Փորձում եմ։ Ահա, ես էլ քո արդարացումն եմ։ Այսօր մեկին տեսա գնալի մոտ։ Թամանա երկու բառ գիտեր։ Խնդրում եմ ու դուր։ Ու ուեմ որ ուեմ որ ապրանքը ստեղ դնում եմ, գալիս վերցնում եմ, մի օր իրանք էլ եմ տանց լինելու։ Ինձ էլ լավ չեմ զգում դրանից։ Բայց մյուս կողմից էլ նայում եմ աղբյուրս ու հիշում, որ մեզ ոչ ոք չի օգնում, բա ուր արդարությունը։ Դիր պիտի ուղղակի ուզածդ փողը հավաքես ու դուրս գաս այս գործից։ Լսի, բա Սոնան ո՞նց է։ Իրա անունն էլ չտա Սարա։ Լսի, ես այն օրվանից հետո իրան չեմ մոտեցել, չեմ շփվել հետո, ու ինձ թվում է իրավունք ունեմ իմանամ ոնց է։ Իրավունք չունես իմանաս ոնց է։ Այդ տոնով կգնաս այն լակոտի հետ կխոսաս, հաջող։ Այսինքն չես էլ գերել, հա՞։ Սպասի, ովա։ Սպասի ասում եմ, չգնաս, ովա։ Սպասի։ Էլ սպասի ասում եմ, կանգնի։ Կանգնի ասում եմ։ Ինչ ես գովորում։ Ես դու ես։
Բա ուրիշով, թե ինպես մի 10 հոգի կա։ Ես էլ մտածեցի գնացել ես։ Չես ուզում տուն մտնեմ, տենց էլ ասա, ի՞նչ ես դուռը փակել։ Դե մտածեցի վերջ գնացիր արդեն։ Հա գնացել էի, գնացել էի հաց բերել։ Լավ էլ մի երկարացրու, անցի տուն, գնա։ Դու չես խնում։ Ճիշտ ես, ուրջ այդքան էլ չեմ սիրում։ Ես էլ, բայց որ հետը կարենայի մի հատ ծխեի։ Չէ, այդ մեկը հաստատ չէ, որովհետև ինչ որ բան կկասկած են, մենք տանը չենք ծխում։ Դե գոնե մի քաղցր բան։ Հիշեցի, հյուրասենյակում համով կոնֆետներ կան։ Թե կուզ։ Դե գնամ բերեմ, կամ Ոնց ես կարգում ուղ դրեցում։